Իմ շոուի մասին գրել էին, ինչի չես խոսում Անահիտ Բերբերյանի մասին։ Հա։ Ասեմ ինչի չեմ խոսացել դրա մասին, որովհետև ես ուղղակի չեմ կարողացել այդ ինտերվյուն նայել, որովհետև այդ ինտերվյուերը, հարցազրուցավարը ուղղակի անտանելի էր։ Ես չեմ սիրում տենց հարցազրույցներ, հա։ Երբ որ դու գնում ես ու դու միանգամից հարձակվողական արդեն դու ունես կողմ։ Եթե դու ունես կողմ, դու ուղղակի մի վարի հարցազրույց։ Դու պետք է նենց ներկայացնես, որ դու ճիշտը ներկայացնես, ամեն ինչ ներկայացնես ոնց կա, ոչ թե դու գնաս ներկայացնես ոնց ուզում ես։ Այդ հարցազրույցավարից ես տենց եմ հասկացել այդ հաղորդավարից, դրա համար ես չեմ նայել։ Եթե հանկարծ կլինի ուրիշ հաղորդում ու այդ կինը կորոշի ուրիշի հետ զրուցի այդ թեմայի մասին, ես կնայեմ ու կուզենամ լսեմ երկու կողմերը, որովհետև տենց չի լինում, որ մի կողմի մասին լսես ու գնաս դրա մասին վիդեո նկար։ Անահիտ Բերբերյանի մասին չեմ անի, որովհետև ինձ դուր չի եկել այդ ինտերվյուն։ Հա։ Եթե նենց ինտերվյու կլինի, որտեղ այդ կինը, ես չգիտեմ ինչ է որոշել տենց մարդու տալ ինտերվյու, հակա կոնկրետ քաղաքական ուղղվածությամբ, ախր այդ քաղաքականության մասին չի։ Այդ կինն էլ երևում է, որ ինքը չի ուզում շատ քաղաքականացնի, բայց դու պետք է ընտրես նենց մարդու, նենց մարդու տաս այդ ինտերվյուն, որ ինքը չունենա այդ ուղղվածությունը։ Երբ որ դու տալիս ես տենց մարդու, արդեն ինտերվյուն ուրիշ ձև է դիտվում։ Իմ համար այդտեղ էլ է քաղաքական ինտերվյու, ոչ թե ինտերվյու, որտեղ այդ կինը պաշտպանում է իր շահերը։